մարդ եւ կին, ովքեր իրար հետ այլ լեզու չեն գտնում, ովքեր միշտ խնդիրներ ունենում իրար հետ, կրվում են միշտ եւ որոշում են դիմել ընտանեկան հոգեբանի։ Վերստին դիմավորեք Վաչետիկո եւ Արմուշ։ Ոչ ուզում եք ոչ միտը գնայ։ Կտենաս։ Ինչ կտենաս։ Բարև ձեզ, պարոն հոգեբան։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, հստեք բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես պետք է վերջին ասեմ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն հոգեբան։ Ես ուզում եմ բաժանվեմ իմ կնգնից, արդեն ներվե այստեղ ահաս։ Հիանալի է, հիանալի է, բրավո, բրավո։ Ինչն է հիանալի։ Ու դեռ եկել եք արդեն ստեղ, դա հիանալի է։ Ուրեմն մենք ընտանեկան լուրջ խնդիրներ ունենք, իրար ընդհանրապես չենք հասկանում։ Շատ լավ է, շատ լավ է։ Բացեք ձին, ձեզ ինձ ձեր խնդիրները բացեք, խնդրում եմ։ Ասեք, բողոքեք, ինչ եք ատամ, ասեք տիկին։ Պարոն հոգեբան։ Ահա։ Once upon a time ամուսնացա։ Ամեն ինչ լավ էր գնում։ Միչև չեկավ այդ դժբախտ օրը։ Այլի սկսեց։ Երբ որ ես վատացա, ահա, ու իմ կյանքը այդեղ ավարտվեց, մտնում եմ բաղնիկ, ահա, տեսնեմ ինչ, ատամները լվացել է, ու այս զուտնոյ պաստայի կրիշկեն պաստան չի փակել, դրել է կողքը, վսյո բաժանվում է։ Հնն է ինչ ասում, բա որ ինքը լողանում է շամպունը պրծած մեջը ջուր է լցնում, հետո տես թողում է, ես է գիտեմ շամպունը լցնում, սա սարը, սենց ընտահաճ որ ելնում է, որ գիտես մեջը շամպունը ընտահաճ որ այդտենց անում։ Ես էլ զսում եմ, որ ինքը մատով տապաշկեն նասկիով է ակնում։ Ու հետո այդ տապաշկեն առնում այն նասկուցրից ինձ լեղկետի։ Ինքն է խրսնում է։ Հա, բայց դա իրանից չի կախված, հավատացեք, դա ընդհանրապես իրանից չի կախված, պետք է փորձեք հարմարվել, ախր դա դա… Բայց ցերեկն է խրսնում, արթուն ժամանակ, հաց ուտելուց։ Սուտ ասում։ Ինքն էլ ամեն օր ցեխոտ ոտերով մտմատուն խալի վրայով է քայլում։ Հարգելիներս, տենց մանր բաներից պետք չի բողոքել։ Բայց խալին պատից է կախած։ Արա ոչմ, ինքն էլ գիտի, որ ես սոխով ճաշ չեմ սիրում, ամեն օր սոխով ճաշ ա սարքում, ամեն օր ճաշը սոխով ա։ Տիկին, ինչու եք սոխով ճաշ պատրաստում։ Որովհետև մեր տանը մենակ սոխ կա։ Yeah, I don't know, okay, բան։ Այո։ Այսքան ժամանակ մի հատ ծաղիկ չի նվիրել։ Լսի, մի հատ ծաղիկն ի՞նչ էր, որ այսքան ժամանակ չարար ու նվիրեիր։ Ես էլ եմ ասում, ծաղիկն ի՞նչ էր, որ առնեի քեզ նվիրեի։ Չես նվիրում, չես նվիրում, պարոն հոգեբան, ամեն օր խմած գալիս է, ինձ ծեծում է։ Սուտ ասում, սուտ ասում, ես ուրեմն ուշադրություն չեմ խմում ընդհանրապես, ես շատ լուրջ սթափ վիճակում գալիս եւ կուլտուրնի լղկում եմ։ Այսի տղամարդ, հա։ Եսի վաշի տղամարդ կոչվելու իրավունք էլ չունի։ Այն որ ասում եմ, լվացքի մեքենան փչացել է, մի բան արա, ասում եմ, սա կանեմ։ Գնաս բաղնիկից ցնցամ, արի սարքել եմ։ Գնամ տենամ ինչ։ Փաշտվե կարելա, մեջը ջուր ա լցել, շորերը մտ լցել ա մեջը ու միքսերը միացել ա մեջը ֆրստնում ա։ Դերը գյուտը մնում ա։ Այսինք լսի, դու սկի մի հատ նորմալ մեղ չես կարող մխես։ Վատ եմ մխում։ Լեկտի ես դու, դու հաստատ սիրած ունես։ Ինչ սիրած, չունեմ ես դեպ, չկա սիրած։ Միրոպես սուս մնացեք, պատ մեկ տիկին, սիրած այ հետաքրքիր է։ Քո դասարանի Հայկուշը, քո սիրածն է։ Հայկուշ ինձ ինչ սիրած, չս ամա, չու Հայկուշը։ Ձեր կուրսի կարան, քո սիրածն է։ Կարանի, կարանի ինչ սիրած։ Մեր տակի հարիվան Սուսոն, քո սիրածն է։ Չէ, դե Սուսոն ինձ ինչ սիրած։ Ինչ ծաղբողերը տանու ծաղսմա սիրածների վրա ինձ էլ բանի տեղ չի դնում։ Ես ամբողջ կյանքում մի անգամ գոնե սամալը չեմ նստել։ Սուտ ես ասում։ Չեմ նստել։ Սուտ ասում։ Ես ապացուցեմ, ուրեմն հիշացնում եմ, նայ։ Հիշացրեք, հա։ 2008 թվական Մոնումենտ են տանգի կողքի սամալյոտը։ Հիշար խմած։ Տենում եք բան հոգեբան։ Տենում եք բան հոգեբան։ Տենում եք բան հոգեբան։ Տենում եք բան հոգեբան։ Գստացեք տիկին հոգեկան։
Այսինքն անընդհատ կռիվներ ա մեր տանը, անընդհատ։ Էս 3 ամիսը կռվում ենք, թե ով պիտի երեխային մանկապարտեզից բերի, ես թե ինքը։ Երեխես 3 ամիսը մանկապարտեզում փդում ա։ Գնացեք երեխային բերեք։ Ինձ մի ասեք։ Իրան ասեք, որ ես իր հետ շփվելու ընդհանրապես կարիք չունեմ։ Դա ինքը ասում ա, որ ձեր հետ ընդհանրապես շփվելու կարիք չունի։ Դու ասա ոչ շփվի բաբշե իմ հետ, ասես ռադդ քաշի իմ տնից ու ոսկեղենն է կբերես, ասա։ Դու ասում ա բաբշե ռադդ քաշի իմ տնից ու ոսկեղենն է կբերես։ Իրան ասեք, որ այդ ոսկեղենի մեծ մասը իմ մաման ա առել։ Հետո այս վերջերս մեր տունը մամա էս աննով եմ արել, նենց որ թող ինքը ռադդ քաշի։ Ասում ա ու իմիջանոց այդ ոսկեղենի մեծ մասը իր մաման ա առել ու տուններ գրանցել ա մամայի աննով, նենց որ ռադդ քաշի տնից։ Ոնց Ոնց իմ տունը գրանցել է իր մամայանով, արա սա մորը աշկերը կհանեմ, արա սա ագրա մորը էլ չտենամ, արա այծեպե ասա։ Ասում եմ մորը աշկերը կհանեմ, որ ագրավ մերը չերև այդ տունը։ Մորը սա ագրավ չասես, ագրավը մերը տա։ Ագրավը մերը տա։ Արա գժվել ես, արա, ես ինչ ես անում, ախի, ես ինչ ես անում, արա դեդը, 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 ախի, ես ինչ